Ադրբեջանը տարիներ շարունակ հայերի հանդեպ ատելություն է սերմանում հասարակության բոլոր շերտերում։ Հայատեսությունը վաղուց հասել է նաև դպրոցական դասագրքեր, իսկ հայ սպանած անձը հերոսացվում է, և այս պայմաններում Հայաստանի իշխանությունը որոշել է թշնամու հետ խաղաղության դարաշրջան բացել։ Այն հասարակություն և այն պետություն, որ սերունդներ է դաստիարակում այն դրամաբանության վրա, ընդհանրացված կերպով կարելի ասել, որ հայը այն է, ինչ պետք է սպանվի, ապա մենք որևիցե պարագայում հնարավորություն չունենք այսօր նույնիսկ մեծ ցանկության դեպքում հաստատել կամ, այսպես ասած, հաջողել խաղաղության օրակարգում։ Խաղաղության հնարավոր չէ հասնել միակողմանի ջանքերով, իսկ այժմ ըստ փորձագետների հենց դա էլ տեղի է ունենում։ Նոր սերունդներ են ձևավորվում հակայական այդ ատելության գաղափարով, և դրան փոխ, այսպես, հակառակ կողմում Հայաստանում տեղի ունենում անտեղի խաղաղասիրական քարոզ։ Մեր դասագրքերը, չգիտես ինչի, սկսում են գրաքննության ենթարկվել և այնտեղ գտնել ինչ-որ վտանգավոր չակերտավոր կետեր։ Էլ ինչ պետք է լինի այս ամենը հասկանալու համար։ Իլհամ Ալիևը մնում է հայերենով ասի, որ չի գնալու խաղաղության։ Մնում է միայն սովորի բանը հայերեն ու ասի, որ ես չեմ ուզում ձեզ հետ բարիշեմ, որովհետև նա ասում է, որ եթե խաղաղության պայմանագիր էլ կնքվի, մեր թշնամանքը, մենք չպետք է մոռանանք հայերի թշնամանքը մեր հանդեպ, և այլն, և այլն։ Եվ եթե այս պայմաններում մենք ուղղակի խոսում ենք խաղաղությունից, ապա սա ինքնախաբեություն է։ Հայաստանի առաջին օմբուդսմենն էլ պնդում է, Հայաստանի իշխանության այս քայլերն ու ձգտումները տիգիտության արդյունք չեն, նրանք հետևում են հստակ գաղափարախոսության։ Դեռ 89-ից սկսած, իսկ 92-ում պարզ արտահայտված այն գաղափարը, որ Արցախը պետք է մնա Ադրբեջանի կազմում, Լեռնային Ղարաբաղը։ Այսինքն, եթե մինչ այսօր կան այնպիսի մարդիկ, որոնք ուզում են պես ցույց տալ, որ իրենք անմեղ սունակ են, չեն հասկանում ինչ է, ես ցավակցում եմ։ Հային և արցախցուն ատող ադրբեջանցին վտանգավոր է, ոչ պակաս վտանգավոր է հայաստանցին հանրային դեմքը, որն ատում է արցախցուն, այս տեսակետն էլ հնչեց քննարկմանը։ Քանի հոգի եք ձեզանից գնացել նրա համերգներին, կախած աֆիշան, հենց կենտրոնական փողոցում, հրապարակում, հիմա այս հարց եմ տալիս, մենք ընդհանրապես ինչ ենք ուզում, Արցախը, արցախցիները, ով հայ ժողովրդի համար, շատ ծանր հարց եմ տալիս։ Ով էր 2008 թվականի մարտի 1-ին կոչանում Երևանը մաքրել Ղարաբաղցիներից։ Եթե Ախվերդյանին հիշել եք, մեկ ուրիշ ազգահուն էլ կա, կարող եք դա էլ հիշել։ Իսկ Լարիսա Ալավերդյանը հիշեցնում է արցախյան ազատագրական պայքարն ու մեր փառահեղ հաղթանակը, որը վերականգնեց ազգային միասնականությունն ու մեր հավատը սեփական ուժերի հանդեպ։ Դժվար ժամանակներ բոլոր ժողովուրդներն էլ ունենում են, Ալավերդյանը վստահ է, լավ օրեր դեռ գալու են, հայերը պետք է դիմակային ներքին ու արտաքին մարտահրավերներին։ Այն, որ մենք կարողանալու ենք, ես կասկած չունեմ։ Արփինե Թամրազյան, Աշոտ Ադումյան, լրաբեր։